Արցախի ոսկե ձեռքերը, ավելի քան 50 մայրեր, քույրեր ու կանայք Երևանում ամանորյա տոնավաճառում ցուցադրեցին իրենց աշխատանքները։ Փառատոնը նախատեսում են անցկացնել Արցախի Մարտունու շրջանի Եմիշճան գյուղում 2023 թվականի հուլիսին։ Այժմ ստիված են դա անել Երևանում, պատմում է Արցախի մայրիկների աջակցման կենտրոն հասարակական կազմակերպության ներկայացուցիչ Տաթևիկ Խաչատրյանը։ Բլոկադայի պայմաններում հասկացանք, որ խնդիրները մեր գնալով վարթանում են, մայրիկներին աջակցություն շատ ավելի է պետք, քան հնարավոր է ուղղակի այսպես կամավորական շարժման տեսքով անել։ Ուստի որոշեցինք օրենսդրական դաշտ մտնել, գրանցվեցինք որպես հասարակական կազմակերպություն ու այնտեղ էլ հենց կրթության նախարարությունը դրամաշնոր էր փոքրիկ հայտարարել, ուզում էինք մասնակցել դրան ու հենց այս նույն միջոցառումը անել Մարտունու շրջանի Եմիշճան գյուղում, բայց քանի որ երեք ոստիկանների սպանությունը տեղի ունեցավ, որից հետո այլ ընտրանքային Սարի Բաբի ճանապարհը ևս կապվեց ու տոտալ բլոկադա էր ու անհնար դարձավ կազմակերպելը, այդ բոլոր պլանները զրոյացան, հետո եկանք բռնատեղահանումից հետո այստեղ, մենք մեզ կորցրած բոլորս ու անդադ զգում ենք, որ ամենալուրջ պահը, երբ որ մայրերը ունեն աջակցության կարիք, դա հենց հիմա է ու թուլանալու ժամանակ չկա, պետք է հակառակը միավորել մամաներին, փորձել Արցախի կանանց ամեն կերպ աջակցել ու կարծում ենք, որ այս ցուցահանդես վաճառքը դրան կնպաստի։ Մենք նպատակ չունենք մեկ օրյա միջոցառմամբ սահմանափակվել, նպատակն այն է, որ գնորդը ծանոթանա շուկայի նոր դեմքերին ու մեր կանայքեր մաքսիմալ ներկայացնեն իրենց, ծանոթանան այստեղի շուկայի հետ, ներգրավեն այստեղի շուկան ու նշեմ, որ օրինագներին ինքս հետևելով մեր կանայք շատ բարեխիղճ գներ են դրել, թեկուս եւ շատ բարտաշխատանքներ են ձեռքի արել, բայց իրենք սովոր են ավելի այսպես համեստ լինել։ Տոնավաճառի շատ մասնակիցներ գործիքները, հումքն ու աշխատանքները թողել են Արցախում։ Ասում են, ուժ են գտել շարունակել սիրած գործը, վերջին միջոցներով ձեռք բերել անհրաժեշտ իրերը, կոկիկ դասավորել սեփական աշխատանքներն ու ժպիտի տակ քողարկելով ցավը, սիրալիր դիմավորում են իրենց սեղաններին, մոտեցողներին։ Մասնագիտությամբ լրագրող Սրփուհին Վրդինը ձեռքն է վերցրել 44-օրյա պատերազմից հետո։ Նրա աշխատանքները համեմված են արցախյան բարբարով ու շնչով։ Ներկայացնում եմ ինձ թաքուն տեղ ապրանքանիշը։ Ապրանքանիշը ստեղծվել է Արցախում ընդամենը 1 տարի առաջ, 1 տարի է որ գործում ենք, բայց մինչ այդ, այսպես ասած, նախապատրաստական երկար փուլ է անցել, 20 թվականից նկարում եմ եւ որոշել ենք, որ այդ նկարներով հեղինակային տեքստիլ տպագրություն ենք կազմակերպելու, անելու։ Փորձում ենք դիրքավորվել, շուկան բավականին տարբերվում է արցախյան շուկայից, այստեղ ավելի կոշտ է մրցակցությունը եւ հակեցած է շատ շուկան, պետք է կարողանաս այս բազմազանության մեջ ունենալ, գտնել քո սպառողին, որոնք կհավանեն քո արտադրանքը կոնկրետ։ Փորձում ենք նաեւ բարի մարդկանց աջակցության, կարողանում ենք որոշակի ռեսուրսներ գտնել, որպեսզի այս ամենը կյանքի կոչենք։ Շատ դժվար է սկզբնական շրջանում, մանավանդ որ ես այդ սարքավորումները մնացել են Արցախում եւ այստեղ ամեն ինչ նորից ձեռք բերելու, նորից ամեն ինչ զրոյից սկսելու խնդիր կա, փորձում ենք, հուսանք կստացվի։ Շատ ընտանիքների համար երբեմնի սիրած զբաղմունքը հիմա ապրուստի միակ միջոցն է դարձել։ Արտակը Շուշիից է, ապրում է Հրազդանում ու շարունակում սիրած գործը, փայտի հետ աշխատանքը, տոնավաճառի ժամանակ էլ անհատական պատվերներն է պատրաստում։ Դեռ փոքր տարիքից զբաղվում եմ փայտագործությամբ, 13 տարեկանից սկսել եմ աշխատանքներից վաճառքի հանել, գործիքներից մի մասը մնացել էր Արցախում, մի մասը ստեղ ձեռք եմ բերել, հիմա աշխատում եմ քաղաք Հրազդանը եւ մանրից արդեն կարողանում եմ գործիքներից ստեղել վաճառքի հանել։ Գործիքները ձեռք բերեմ առավելով ինձ օգնել է գլոբալ ընկերությունը, յանկաճակցությունը կազմակերպել Արցախի համար, նվիրարու են դարձել, ընտրվել են եւ կարողացել եմ գործիքներ ձեռք բերել, յանկ օգնել եմ։ Ինտերնետով էլ եմ վաճառվում, Հրազդանում եմ խանութներ կա, տալիս եմ, ընդդվել եմ վաճառում։ Ամալիայի գործերում ամենուրեք արցախյան թեմատիկան է։ Նա նկարում է կերամիկայի հագուստի վրա, ասում է,
մտադիր է շարունակել սիրած զբաղմունքը, եթե հետաքրքրությունը մեծ լինի։ Ներկայացնում եմ Արցախյան իրեր, հիմնականում տատիկ-պապիկն եմ նկարել բլուզների վրա, մանկական մեծերի բաժակները հիմնականում որպես ուսանողների տեսքով եմ արտիկ վերցնում, ապսեները ինչպես նաև կաղազանչեցող գանձասարը հիմնականում բլուզների վրա եմ ներկայացնում, որը քանի որ մարդիկ շատ սիրում են տատիկ-պապիկի հետ ուշակոթողները ավելի կրել։ Արցախում հիմնականում տենց խորացած չէի անում, այնքան որ հոբի է դա իմ համար, դե որոշեցի մասնակցեմ, եթե ինչ-որ արդյունք տա, երևի շարունակեմ։ Լիլին էլ է ազգային մոտիվներով նախշազարդումներ անում տարբեր իրերի վրա։ Արցախում սիրած գործը Երևանում է շարունակում։ Տոնավաճառի ներկայացել եմ իմ նկարազարդ բաժակներով, ես Արցախում զբաղվում էի դրանով, եկել եմ այստեղ եւ իմ մեջ ուժ գտնելով կրկին որոշել եմ զբաղվել այս աշխատանքով, սկսել եմ նորից նկարել, ել ավելի տեսականի եմ ավելացել իմ տեսականուն, ավելացել եմ կավե բաժակներ, կավե սպասք եւ խաղալիքներ ամանորյա։ Սպառողները հիմնականում Ղարաբաղից են, մեր Արցախից են, նրանք ցանկանում են Արցախի թեմատիկայով սպասք, այսինքն մեր տատիկ, պապիկը, խորհրդանիշը, Շուշի, Ղազանչեցոց եկեղեցին։ Ստեփանակերտում աշխատող Արփինեն հուլունքագործ ու ասեղնագործ աշխատանքներն է ներկայացնում, այժմ արդեն նոր սպառողների համար։ Ասեղնագործված, հուլունքագործված և հյուսվածքագործված գործեր են։ Շուտվանից եմ աշխատում, Ստեփանակերտում աշխատում եմ մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնում, հենց այնտեղ էլ սովորել եմ, աշխատանքից հետ միատեղ գործելիս եմ եղել, դե փորձեցի այստեղ էլ ներկայացնեմ իմ աշխատանքը։ Միջոցառման իրականացման համար ֆինանսական աջակցություն է ցուցաբերել Աննա Աստվածատուրյան բարեգործական հիմնադրամը։ Կազմակերպիչների խոսքով միջոցառումը պարբերական է լինելու, բացահայտելու տաղանդավոր արցախցիներին։ Տոնավաճառն ավարտվում է իմ Շուշի երգով, հույսով, որ կգա ժամանակ, երբ արցախցիներն իրենց աշխատանքները կներկայացնեն հարազատ վայրերում։ Տաթևիկ Աղաջանյան, Գևորգ Սիանոսյան, Armenia Today։ Ես մի լույս եմ տեսնում, որ տանում է դեպի մի կյանք, քո ջերմակարևում մի տաքուկ շող եմ զգում, որը մեզ նորուշ կտամորից հաղթելու և հողին փարվելու։ Oh,